թարգմանության խնդիրն է։ Միկրոֆոնը։ Տեխնիկական սահմանափակում էր այնուամենայնիվ, այո։ Շնորհակալություն ճիշտ ասած մի հատ քանի որ այս ֆորումը իրապես շատ կարևոր է շատ կարևոր նաև փաստերի ճշգրիտ ներկայացումը քանի որ առավոտյան ներկայացվեց որ առաջի անգամ է Freedom House-ի կողմից առաջի անգամ է բայց Եվրոպայի խորհրդի կողմից ժողովրդավարական ֆորում կազմակերպվել է 2009-10 թվականներին ես հիշում եմ կառավարությունը ընդունելության տանը իհարկե այլ պայմաններում էր բայց այնուամենայնիվ այդ անվանմամբ եղել է եւ մեկ էլ հիշեցնեմ մարդու իրավունքների ֆորումը FIT FIDASH-ի կողմից որը էլի 2008 թվականից հետո իհարկե մեծ մեծ աղմուկ բարձրացրեցին որտեղ այն ժամանակ նույնիսկ հայաստանյան իրավապաշտպաններին էր սահմանափակված բոլոր դեպքերում արձանագրենք փաստերը բոլորին այլ պայմաններում անցկացում բայց առաջինը չէ հիմա Ընդհանրապես սահման իրավունքի սահմանափակումների տեսակետից բացի եվրոպական կոնվենցիայի բովանդակությունից ելնելով որ կարող է բացառությամբ խոշտանգումներից ծերծ մնալու եւ ստրկությունից հա ազատ լինելու մնացած իրավունքների սահմանափակում պայմանավորված են ժողովրդավարական պետության անվտանգությամբ հասարակական կարգի պահպանման նկատառումներով այլոց իրավունքների եւ այլն թվարկվում է բայց սահմանափակումը այնպեսին ինչպես ասենք 4 օրենքի ամերիկյան, չէ՞։ Պետք է միշտ իմանալ, որ կոշտ սահմանափակումները երբևէ խնդրի լուսման միջոց չեն հանդիսացել։ Այսինքն ավելի շատ խոսքը պետք է գնա կարգավորումներին։ Պարոն Հակոբյան, Արևելյան գործընկերության քաղաքացիական ֆորումի Հայաստան ազգային պլատֆորմը դեռևս 2014 թվականին է անդրադարձել Հայաստանում հերարցակող լրատվական միջոցների խնդրին ռուսաստանյան մասնավորապես դա վերաբերում էր 2013 թվականին ուրեմն Ուկրաինայում Եվրոմայդանից հետո Ղրիմի անեքսիայից հետո ուրեմն արևելյան Ուկրաինայի նկատմամբ ագրեսիայից հետո եւ հայտարարության մեջ անդրադարձ էր եղել որ ռուսական ալիքներով տարածվում է այլաթյացություն, թշնամանք, հա Խոսքը չի վերաբերում ապատեղեկատվությանը։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ չթույլատրված ապելության եւ ճշնամանքի, ազգային ճշնամանքի սպառնալիքների խոսքին, որը օրենսդրության պահանջ է։ Ոչ թե հասարակական կազմակերպության դիրույթում է, այլ օրենքով օրենքն է պահանջում, որ նման խոսքերը չհրապարակայնացվեն։ Կասեցվեն, դա անթույլատրել է ժողովրդավարական պետության անվտանգության տեսակետից։ Եթե պետությունը չունի մեխանիզմներ, պետք է ստեղծել։ Բայց այն, որ հիմա հատկապես Ուկրաինայի դեմ Ռուսաստանի սանձազերծած պատերազմից հետո ռուսական ալիքները, որոնք գտնվում են այդ պետության իշխանության կողմ հսկողության տակ, եւ դա փաստ է։ Հերարցակումը Հայաստանի Հանրապետության տարածքում ամբողջությամբ հակասում է ժողովրդավարական պետության մեջ անվտանգության եւ արժեքներին, սա փաստ է։ Եվ հետեւաբար պետք է դա ուղղությամբ քայլեր գործադրի, ոչ թե հասարակական կազմակերպությունը, այլ Հայաստանի օրենսդրությամբ սահմանված նորմերը պետք է կատարի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մասնավորապես հերարցակման ոլորտը կարգավորող պետական մարմինը։ Հարց. Ինչ է արվում այդ ուղղությամբ, ինչու չի արվում։ Այդտում նաև հայաստանյան տեղական հերարցակողները կապ չունի ուզմա քարոշչական միջոցերնի ուզմա ինքնակարոշչական միջոցերնի ինչ ուզմա լինի այն երկրորդ հարցն է թե ֆինանսավորող ովքեր են խնդիրը վերաբերում է տեղեկատվական անվտանգության ապահովման այդ էլ մնացի տեղեկատվական անվտանգության պարտավորությունը դրվի հասարակական կազմակերպության կամ ինքնակառավարվող մարմնի վրա տեղեկատվական անվտանգությունը ժողովրդական պետության անվտանգության կարևոր բաղադրիչներից մեկն է որը պետք է համապատասխան մեր օրենսդրությանը։ Այս մեկտաբանությունների եւ այս մոտեցումների տեսակետից, եթե չունենք մեխանիզմներ, ինչու չունենք, կամ թույլա, եթե ունենք, ինչու չի օգտագործում, եթե
չունենք ուրեմն ինչ պետք է արվի եւ ինչա արվում որպես այդ խնդիրը լուծվի սրա մասին ախոս մենք հասարակական քաղաքացիություն պատրաստ է մասնակցել իրապես հա եթե կա համապատասխան քաղաքական կամք սրա մասին ախոս շնորհակալություն եւ մյուս գործընկերներ որտեւ հատկապես գիտենք որ այդ կանխումը ասենք Russian Today-ի հերարցակումը որոշ երկրներում որը ակնհայտ ուրեմն ալյատացություն եւ նաեւ ապատեղեկատվության հա տարածման բանը դա այդ մեթոդները հա խոսքի եւ կարծիքի արտահայտման ազատության սահմանափակման տեսակետից ինչքանով է համաչափ եւ ինչու դա չի կարելի կիրառել Եվրոպայի խորհրդի անդամ հանդիսացող Հայաստանի հանրապետությունն օրինակ շնորհակալություն Պարոն Սակունց, ապատեղեկատվություն ասելով ավելի շատ աշխատանքային թերմին է, որի տակ ամբողջը ունենք, համաձայն եմ իհարկե, այնտեղ եւ օրենքով արգելված արարքներն են, կոչերն են, բռնություն, նախատրականությունը ինչ ամենին չկա։ Ես չեմ ասել, որ քաղաքացիական հասարակությունը էլի աշխատանքային որպես անվանում, NGO-ները, հա, ակտիվ մարդիկ, այդ մասին չեն խոսացել, ես կարող ախոսում են 13-ին, 10-ին, անցյալ դարում, ես խոսում եմ, որ այն ժամանակ այդ դիսկուրսը ցավոք, հա, որևէ աջակցություն չստացավ։ Եթե աջակցություն ստանար, միգուցե օրենքը այլ ձև կառուցվեր, որովհետև տեսեք, դուք դժգոհ եք քրեականացման վերաբերյալ, չէ՞, հայոյանքի։ Դուք շատ ակտիվ աշխատում եք, դուք առաջարկում եք ձեր տարբերակները, բերում եք միջազգային փորձ առաջատար քննարկումներ եք կազմակերպում այս պարագայում այդպիսի ակտիվություն չեղավ այսինքն եթե դու գտնեք որ դա պակաս կարևոր խնդիր է Հայաստանի համար եւ չեք զբաղվել այլ բան է բայց որ անտեսել եք այդ խնդիրը միանշանակ ես դա տեսնում եմ որովհետեւ այդ այն խնդիրներ որը պետք է լուծվեր օրենքը ընդունելուց առաջ եւ այս օրենքի ընդունումը որը թույլ տվեց նաեւ միջկառավարական պայմանագիր կնքել Ռուսաստանի հետ գոնե կառավարությունում գիտեն, ես եւ Մոսկվայում ես էլ ինչ անկեր եմ գործադրել, որովհետեւ գոնե փափուկ ձևակերպում լինել, իմ մոտ չի ստացվել իդեեմ կրկնում, որովհետեւ այս խնդիրը, հա, քաղաքացիական հասարակություն այն ժամանակ անտեսել է, նորից կրկնում է։ Երկրորդը, որևէ լծակներ հանձնաժողովը չունի։ Այն հերոստանքը ոչ մի։ Նորից դա ելնելով, որ Ելի առաջարկա եղել որոշ մարդկանց, որոշ խմբերի, կազմակերպությունների, լրագրողների, որ պետք է ազատականացնել ինչքան հնարավոր է օրենքը։ Այնքան են ազատականացրել, որ մենք որևէ լծակ չունենք, նույն այդ ռուսական այս պարագայում ռուսական վաղ կարող է լինի չինական, պարսկական, չէ, դրա մասին չի խոսքը, թուրքական։ Մենք որևէ լծակ չունենք, եթե այնտեղ, հա, հնչում է այն կոնտենտը, այսինքն կոնտենտը, որը հակասում է օրենքին։ Որևէ չունենք, տեսեք ոնց է, որ մեր այն կողմը, որը այդ պայմանագիրը միջկառավարական կնքել է, այդպիսի դեպքում պետք է դիմի, հա, մյուս կողմին նոտայով կամ բանով քննարկեն, այսինքն մի բան, որը որևէ դեպքում աշխատող մեխանիզմ չի։ Ես 1 տարի առաջ, արդեն 1 տարի անցել է, եղա փոխվարչապետի մոտ եւ առաջարկեցի որոշ որոնք միջկառավարական պայմանագիրը նախատեսում է, որոշ պրոտոկոլներ, հա, մշակել, աշխատանքային խումբ ստեղծել, ուղարկել ռուսական կողմին եւ հասկանալ, ինչ դեպքում ինչ հետևանքներ կարող է ունենալ մեր արժանապատվության վիրավորանքը, հա, խտրական վերաբերմունքը եւ այլն եւ այլն։ Միջամտությունը մեր ինչը կա բանը մեջ, միջամտությունը մեր ներքաղաքական կյանքին եւ նախընտրական կարուսցիոնը եւ այլն եւ այլն։ 1 տարի անցել է, աշխատանքային խումբը ստեղծված չի, որևէ ձև արձագանք չկա։ Այսինքն այն, ինչը մենք կարողանում ենք անում, անում ենք առավելագույնը։ Օժանդակություն չկա, նորից եմ կրկնում։ Հասարակության կողմից, օրենսդիր եւ գործադիր մարմինների կողմից։ Մենք դիմում ենք շատ լավ նունեն իմ լավ ընկերուհին, որին ես անչափ սիրում եմ։ Մենք դիտորդ մարմին ինքն էլ գիտի դրա մասին։ Դիմումները գնում է միայն հանձնաժողովի կողմից, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարություն, NGO-ներ, ոչ մեկ չի դիմում։ Այսինքն այդ ծանրությունը դրած է մեր վրա։ Այս տարի 3 ամսվա մեջ մենք 9 անգամ դիմել ենք դիտորդ մարմին էթիկայի խախտման համար, հա, որևէ այլ կազմակերպություն չի դիմել։ Այլ կազմակերպությունները դժգոհում են Facebook-ում, Twitter-ում,
ելույթներում, ազգային ժողովում, ես ինչա կատարում, որևէ մեկը իր վրա ծանրություն չվերցնում, ձևակերպի եւ ուղարկի, հա, կամ դիտորդ մարմին կամ այն կարգավոր մարմինը, որը այս կամ այն հեռուստաընկերության էթիկայի կանոնների պահպանմանն է հետևում։ Այդտեն չեղավ, այդտեն չէ, չէ ինքնակարգավորում։ Ինքնակարգավորումը այն է, որ դա պետք է լինի հասարակության հսկողության տակ։ Եթե միայն մենք դիզ բաղվենք, դա իք մեզ, հա, ավելի կոշտ կարգավորումներ դնենք, մենք դրա դեմ պայքարենք։ Լավ մեխանիզմներ կան, էլի եմ ասում, շատ լավ, որոնք Հայաստանում չեն աշխատում։ Բարամը ճիշտ ասում, մենք Բելգիայի կողքը սիրուն պետություն չենք։ Ինքնակարգավորումը կոշտ կարգավորման կողքի պիտի գնա եւ ես մասնավոր զրույցներում տասնյակ անգամ լսել եմ, մեզ ձեռա տալի ասում, մենք ամեն օր կարանք եթերում ներեգություն խնդրենք, որ էթիկայի նորմ ենք խախտել, եւ մյուս օրը 10 անգամ նույն խախտումը անենք, որևէ նորմեր չկան, որևէ հետևանքներ իրավական չկան, որպեսզի նրանք պատժվեն։ Նրանք ամեն օր կարող են խախտել։ Եվ այլն, եւ այլն, սա շատ մեծ ծավալի զրույց է, բայց մենք խնդիրներ ունենք, որը չի լուծվում։ Չի լուծվում։ Տասնյակ սեմինարներ են արվում, տասնյակ դասընթացներ, կոնֆերանսներ, սիրուն բաներ, այս խնդիրները, պարոնայք, չեն լուծվում։ Ես ասում եմ, հավաքենք, սկսենք լուծելը, որովհետև սա էլի եմ կրկնում, սա հարվածա ոչ թե ժողովրդավարությանը, մեր պետությանը։ Լավ, ժողովրդավար պետություն չենք, իրանք չունենք մենք բանանել, գոյատևել։ Իրանք չունենք այս ետպատերազմական վիճակի դուրս գալ։ Դուք տեսնում եք, որ դա բանա, հարվածա բան մոդելին, ես տեսնում եմ, որ հարվածա մեր պետությանը, ավելի խորն եմ տեսնում։ Տիկին, Տիկին Սարգսյան, մենք էլ ենք ավարտում մստերությանը։ Ես ուզում եմ եզրափակենք արդեն մենք ես հանդիպումը, բայց չեմ ուզում, որ պարոն Հակոբյանը վերջին խոսքը ասի, ճիշտն ասած, դրա համար եթե կա։ Դրա համար ուզում եմ ամեն դեպքում ես արձագանքեմ, որպես դիտորդ մարմնի անդամ առաջին հերթին, որ հեռուստատեսյան և ռադիոյի հանձնաժողովը միակ կազմակերպությունը չի, որը դիմում ադիտորդ մարմնին։ Իհարկե մենք շատ ավելի ուզում ենք, որպեսզի շատ ավել լինեն այդ բողոքները, որ մենք շատ ավելի եզրակացություններ անել, բայց փաստը նաև, որ իհարկե ակտիվացել է մեր գործունեությունը և ակտիվությունը նաև հանձնաժողովի պայմանավորված է նրանով, որ մենք հատուկ համաձայնագիր ունենք նաև հանձնաժողովի հետ, որը ընդունված է նաև դիտորդ մարմնի անդամների կողմից։ Սա մեկ։ Երկրորդը, մենք երբեք չենք անտեսել մասնավորապես ռուսական հեռարձակողների մուտքը վերգետնյա եթեր եւ դեռ 90-ական թվականներից, երբ դեռ են առաջի մեր քննարկումները եւ սա ամենաբազմաչարչար օրենքն է այսօր աուդիովիզուալ հեռարձակ մեդիայի մասին կոչվող օրենքը, դեռ 90-ականներին ես անձամբ եւ նաեւ որոշ իմ գործընկերները պայքարում ենք նրա դեմ, որպեսզի ռուսական ալիքները լինեն եթերում։ Այն ժամանակվա պատճառը ավելի տնտեսական էր, այսինքն մենք ասում էինք, որ ռուսական ալիքները, որոնք, եթե հիշում եք, իրավունք ունեին գովազդ տեղադրելու, իրանք իսկապես շատ լուրջ մրցակից էին հայկական ալիքներին, իսկ մեր փոքր տնտեսական դաշտում, գովազդային դաշտում դա լուրջ խնդիր է, եւ դեռ այն ժամանակվանից մենք խոսում էինք եւ ասում ենք եւ փորձում ենք դրդել իրականում Հայաստանի հեռարձակողներին, որպեսզի իրանք ինչ որ չափով ասենք լոբինգ անեն եւ հնարավոր լինի օրենքի այս փոփոխությունը անել։ Եվ այս վերջին փոփոխության ժամանակ մեր առաջարկած օրենքի նախագիծը, որը ի վերջո չանցավ, եւ այն օրենքը, որը կա, բազմիցս մեր սրտի օրենքը չի, ես նկատի ունեմ մի քանի կազմակերպություն լրատվական, որոնք զբաղվել են այս օրենքի մշակմամբ, մենք էլի բավականին խիստ կարգավորումներ էինք առաջարկում ցանկացած հեռարձակման համար, ընդամենը որոշակի չափով սահմանելով հնարավորությունը մտնելու, ասենք, մուլտիպլեքս։ Այնպես որ դա այնքան էլ իրականությանը չի համապատասխանում, ավելի ընդհանրապես իրականությանը չի համապատասխանում, եւ ես ինքս անձամբ պատրաստ եմ ամեն ինչ անել, որպեսզի այսօր վերգետնյա հեռարձակման ցանկացած փաթեթի մեջ ռուսական հեռարձակողներ, եւ ես կասեի, ճիշտն ասած, ընդհանրապես հանրային մուլտիպլեքսում վերահեռարձակվող ցանկացած ալիք չլինի, դրա համար գոյություն ունի հնարավոր մասնավոր մուլտիպլեքս, կաբել եւ այլ եւ այլ մալուխ։ Մերսի։ Գալցյան, Տիկին Սարգսյան, եւ ավարտենք, այլևս չեմ չարաշահելու, only